Նախորդին հայ առաքելական եկեղեցին նշեց Վարդավառը կամ Քրիստոսի պաստառագերպության օրը։ Հուլիսի 23-ին Վանաձորի բոլոր փողոցներում մարդիկ իրար ողջունում էին ջրով։ Հնագույն հայկական տոնին մասնակցել են բազմաթիվ վանաձորցիներ, ովքեր միմյանց հետ տոնել են Վարդավառը։ Տոնին մասնակցել է նաև Վանաձորի քաղաքապետարանը։ Առաջին անգամ Վանաձորում ջրցան մեքենան շրջել է քաղաքի գլխավոր փողոցներով և ջուր ցանել քաղաքի բնակիչների վրա։ Վարդավառի տոնի առիթով համակաղակային գլխավոր և ամենամարդաշատ միջոցառումը տեղի ունեցել մարզկենտրոնի սրտում։ Հայքի հրապարակում հավաքված մեծ ու փոքր միասին նշել են Վարդավառը։ Միջոցառման ընթացքում ջրցան մեքենան ջրամղի չզոր շիթերով ջուրը հասցրել է զվարճանքի մասնակիցներին, տոնը առավել հետաքրքիր դարձնելով։ Բաշամատինյան, Գարիկ Հովանեսյան, Մոլորակ։